Շարունակվում է երկրորդ հրատապանաձևը ընդունել, ինչ ակնկալել արդյոք Հայաստանի իշխանությունների համար դա կդառնա ստապության կոչ։ Չեմ կարծում, որովհետև այն ընթացքը, որ իրենք վերցրել են, բռնություններ, հատկապես քաղաքական բնակավարում բռնությունները իրենք շարունակել են։ Եվ այս պահվածքը մեկ անգամ ևս ներկայանում է, որ միջազգային հարությունը, այն միջազգային հարությունը, որի ներկայացուցիչները նախորդ իշխանության ժամանակ ցանկացած դեպքում աջակցում էին ընդդիմադիր գործիչներին, նրանց ներկայացնելով որպես քաղաքական հալածյալներ, այսօր լռում են։ Օրինակները բազմաթիվ են, դա բազմաթիվ երկրների դեսպանները նույնիսկ մասնակցել են այդպիսի քաղաքական բորժորժող դատական պրոցեսներին, իսկ հիմա, երբ որ 50-ից ավելի քաղաքական բանտարակյալ կա, որևէ դեսպանություն իր ձայնը չի բարձրացնում։ Սա այս լկտիությունը, ես կարծում եմ, վերջ պետք է ունենա, եւ այն ժամանակ արդեն այդ բոլոր դեսպանները եւ իրենց երկրները պետք է կարողանան պատասխանել հստակ, թե ինչով է պայմանավորված այս երկակի ստանդարտների կիրառումը եւ ինչով են իրանք իբր թե իրենց ժողովրդավարական արժեքները պաշտպանել։ Երբ մի երկիր մարդու իրավունքների կոպիտ ոտնահարումներ է դրսևորում եւ քաղաքական գործիչների նկատմամբ առաջի հերթին ինքը իրավունք չունի աջակցություն ստանալ այն երկրներից, որոնք իրենց որջորժում են որպես ժողովրդավարության տարածողներ։ Այդուհանդերձ Ամերիկայի դեսպանը մեկ անգամ չէ նշել, որ Հայաստանի Հանրապետությունը տարածաշրջանում ժողովրդավարության սկզբունքետ էր, հետո դարձավ փարոս։ Ինչքան պետք է շարունակվի այս լռությունը կամ չարձանագրելը երկրում տեղի ունեցող միջազգային։ Գիտեք, քայնդեր իշխանապետություն չի եղել, այդպես էլ չշարունակվի, որովհետև այսօրվա իշխանությունները իրականացնում են արևմուտքի ծրագիրը, որն է Ռուսաստանին դուրս մղել Հարավային Կովկասից, եւ քանի դեռ այսօրվա իշխանությունները դրանք անում են, նրանց կողմից իրականացող ցանկացած քայլ ոչնչվում է արևմտյան պետությունների ամենաբարձր ղեկավարների կողմից։ Գիտեք, անցյալ դարում ամերիկացիները մի այսպիսի արտահայտություն էին արել Դուբայի բռնակալի նկատմամբ, երբ գրագողները եւ քաղաքական գործիչները ասում են, բայց նա ահավոր ձեւով հալածում է մարդու իրավունքներն է խախտում Դուբայում, ամերիկացիները ասում են, այո, նա շահավորդի է, բայց մեր շահավորդին է։ Եվ այդ ձևակերպումը ես կարծում եմ իրենք չեն փոխել, եւ ցանկացած բռնապետ, որը իրականացնում է իրենց աշխարհակահաղական ծրագրերը, դա իրենց համար ընդունելի, անկախ նրանից, թե ոտնահարում է մարդու իրավունքները, ժողովրդավարությունը, դա որևէ արժեք չի ներկայացնում իրենց համար։ Պարոն Մինասյան, մեկ հարց, այսօր հավանաբար լսել եք Փաշինյան եւ Սասուն Խաչատրյան այդ երկխոսությունը, հա, կառավարության միստի ժամանակ, երբ Սասուն Խաչատրյանը ներկայացնում է, թե որքան թվով են այսպես կալանավորվել ձերբակալվածները, որ իրենք շատ ակտիվ են աշխատում, եւ դրան ի պատասխան Փաշինյանը հայտարարեց, որ իրենց արդյունքներ են պետք, այսինքն դատավճիռներ։ Նախ սա կհամարեք քաղաքական հստակ հայտարարություն, եւ դրան կարող են որոշակի գործողություններ, ասենք դատարանների կողմից հելու կամակատար լինելու, այսինքն քաղաքական հայտարարություն, այլ քաղաքական պատվեր։ Պատվեր, այո։ Իշեք, ինքը ասում էր, կա արդյոք մի դատավոր այս երկրում, որ չկատարի իմ հազարականը։ Շատ անգամ փորձում էին ասել, որ դա լեզվի սայթաքում է։ Ոչ, դա մոտեցում է, մոտեցում է այս իշխանության կողմից բոլոր պետական կառույցների նկատմամբ, եւ այն կառույցները, որոնք մենք մեծ դժվարությամբ պետական ինստիտուտները կառուցել ենք, ինք հիմնահատակ քանդում են, որտեղ իրենց պետական որևէ ինստիտուտ որևէ արժեք չի ներկայացնում, իրենց շահը, իրենց շահը ամեն ինչից վեր է, եւ այս տեսակետից նորից եմ ուզում կրկնել, պետական ինստիտուտների ոտնահարումը, նրանց իշխանության ինքնուրույնության ոտնահարումը այս պետության ամենամեծ ավերածություններից, ասպատակություններից մեկն է։ Պարոն Մինասյան, այսօր նաև Նիկոլ Փաշինյանն ասում է, որ տպավորություն է, որ կալանքից ազատվում են զանգերի միջոցով։ Սա նշանակում է, որ ինչ-որ փուլում Նիկոլ Փաշինյանը գցելու է իր ավապահների գրպանը, այն ինչ կատարվում է այս քաղբանտարկյալների հետ կապված։ Բայց երբ որ ինքը ասում է զանգերի միջոցով, դա ո՞ւմը նկատի ունի, եթե ինքը ասում է, որ
չկա դատավոր, որ չկատարի իր հասարակականը, միգուցե ինքը իրեն նկատի ունի, ուրիշ բան չի կարող ընդհատել։ Իսկ եթե ինքը իրեն նկատի ունի, դա արդեն ես ուրիշին պետք է դիմել։